Այս բալետային ներկայացումը, որի շուրջ համախմբվել է հայաստանյան եւ ֆրանսիական թիմը, մեզ համար կարեւոր է նաեւ այն տեսանկյունից, որ նորովի կմատուցվի պարը, բալետային արվեստը եւ ժամանակակից պարի մեխանիզմով մեր համար, մեր հանրության համար ավելի տեսանելի եւ մաչելի կդառնան բարի ժամանակակից տենդենսները։ Մեր թատերական միությունը ստեղծվել է Ֆրանսիայում եւ մեր գլխավոր նպատակը հայկական մշակույթի հանրահռչակումն է եւ այդ առումով մենք տարբեր միջոցառումներ, տարբեր ներկայացումներ ենք բեմադրել Սասնա ծռերից մինչեւ 44-օրյա պատերազմի նվիրված ներկայացումը եւ անշուշտ Փարաջանովի 100-ամյակին չանդրադառնալ չէինք կարող եւ մեզ համար շատ կարեւոր էր որպեսզի Փարաջանովին անդրադառնանք իբրև համաշխարհային արժեքի մշակույթի արժեքի մաս ներկայացնել եւ այդ նպատակով մենք ընտրել ենք ֆրանսիացի խորեոգրաֆ Մուրադ Մերզուկին ու շուտով կփոխանցեմ նաեւ խոսքը ներկայացման առաջնախաղը կկայանա հունվարի 19-ին Տոբոգան թատրոնում դրանից հետո 26-ին հունվարի կխաղանք Գազ թատրոնում եւ անշուշտ նախատեսված են նաեւ Երևանյան հյուրախաղեր։ Հայաստանի մասին շատ բան չգիտեի։ Ուրախ եմ, որ կարողացա այն բացահայտել իմ ընկերների, ինչպես նաեւ Սերգեյ Փարաջանովի մշակույթի միջոցով։ Ես վստահ եմ, որ այս ստեղծագործությունը մեր համատեղ աշխատանքը, որը ներկայացնելու ենք Ֆրանսիա եւ Հայաստանի լայն հասարակությանը, կլինի երկու երկրների մշակութային երկխոսությունը, ներշնչված Փարաջանովի արվեստից։ Ներկայացման որոշ դետալներ վերցված են լինելու նռան գույնը ֆիլմից։ Մեր գլխավոր նպատակն է հանրահռչակել Փարաջանովին, ավելի լայն հանրությանը հնարավորություն տալ նորովի ու յուրովի բացահայտել վերջինիս ստեղծագործությունները։